Un ես վերանյան կոհարն եմ Լոռումարսից ու որպես հասարակական կազմակերպություններում ակտիվ կամավոր ինձ հետաքրքրում է։ Մեր բնակչությունը շատ մեծ աշխատանք է կատարել ու մինչև որս կատարում է Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին օգնություն ցուցաբերելու համար ու ինձ հետաքրքիր է դա որևէ կերպով դարձել է նրանց ցուցաբերվող գումարային աջակցության չափի չափանիշ։ Ես կկրկնեք հարցը։ Այդ օգնությունը որևէ կերպով ազդել է այն գումարի վրա, որը որ հատկացվում է Արցախից բռնի տեղահանված մարդկանց վրա։ Որ օգնությունը։ Մարդիկ շատ մեծ քանակով պարին են հավաքել սնունդ և նման այլ բաղադրիչներ։ Հասկանալի, համեցեք պարոն։ Ես ինչպես հասկացա, խոսքը վերաբերում է տարբեր նախաձեռնություններին, այդ թվում նաև տեղական ինքնակառավարման մարմինների, մարզպետարանների միջոցով տրվող աջակցություններին մեր հայրենակիցներին տարբեր, դա ընդհանրապես մենք չենք կապում աջակցության այս չափերի հետ, որովհետև երբ որ մեր հայրենակիցները գալիս էին և պետք էր նախ և առաջ ուրեմն կացարանով ապահովել, մինչև մեր աջակցության ծրագրերը ներկայացնելը, գնահատվում էր կարիքները և այդ կարիքներին համապատասխան աջակցություն էր տրամադրում։ Եվ այդ մասնավոր նախաձեռնությունները հիմնականում կամ հասարակական կազմակերպություններ, հիմնադրամներ սերտորեն համագործակցել են կառավարության հետ և մենք իմացել ենք, թե ըստ էության ով ում ինչ աջակցություն է տրամադրում, բայց դեռ մենք չենք կապում մեր աջակցության ուրեմն ծրագրերի ֆինանսական չափերի հետ։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուզում եմ պարզաբանել նաև մեր հյուրերին, երեխաներին և նաև կառավարության գործընկերներին, որ առաջին շաբաթներից սկսած մենք ունեցել ենք նաև տարբեր պետությունների երկկողմ աջակցության դեպքեր, երբ որ բնայրային, այսինքն սննդի առաջնային անհրաժեշտության այլ պարագաների, երբեմն դրանք եղել են մահճակալներ, անկողնային պարագաներ, այդպիսի մեծաքանակ օգնություններ ենք ստացած եղել, կենտրոնացված եղանակով դրանք հավաքվել են հումանիտար կենտրոնի կողմից կառավարվող, ներքին գործերի նախարարության կողմից նաև կառավարվող պահեստում, հետո բաշխում ենք իրականացրել հետևյալ կերպ։ Մենք ունեցել ենք հստակ թվային քանակային ցուցանիշներ, թե որ մարզում որքան բռնի տեղահանված մեր հայրենակիցներ կան հաշվառված, որովհետև առաջին իսկ շաբաթներից մենք այդ քարտեզը ունեինք և կենտրոնացված կարգով համամասնորեն նկատի ունենալով, թե որ մարզում որքան մարդ է գտնվում, որքան բեռ որ ստացել ենք, համամասնորեն այդ բեռները ուղղել ենք համապատասխան մարզպետարաններ, բնակավայրեր և այդ բնակավայրերից նշված առաջնային անհրաժեշտության ապրանքները հասցեագրվել են տեղահանված մեր հայրենակիցներին։ Եվ ինչպես արդեն պարոն Մկրտչյանը նշեց, այս աջակցությունը եղել է զուգահեռաբար և լրացուցիչ, որևէ կերպ դրամական աջակցության միջոցները չեն նվազեցվել հաշվի առնելով, որ որևէ դեպքում մի ընտանիքի հասել է որոշակի քանակությամբ պարեն կամ մահճակալ կամ անկողնային պարագաներ, մենք հաշվի ենք առել, որ կարիքները իհարկե բազմաթիվ են, նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության էլեկտրոնային հարթակում մենք ունենք մի կայք, որտեղ ընտանիքները գրանցում են իրենց համար ամենաանհրաժեշտ պարագաների վերաբերյալ տեղեկություններ և օգտագործել ենք նաև այդ տեղեկությունները, եթե տեսել ենք, որ այդ եղանակով ստացված միջազգային օգնության կազմում կան այնպիսի պարագաներ, որոնք ընտանիքները նշել են որպես իրենց համար կարևոր, այդ տեղեկություններն են նաև օգտագործվել առաջին հերթին այդ ընտանիքներին ստացված օգնությունը և աջակցությունը հասցեագրելու համար։ Ընդ որում, պարոն վարչապետ, մենք նաև նախորդ օրերին միջազգային կազմակերպությունների մեր գործընկերների հետ համատեղ քննարկում ունեինք և պայմանավորվել ենք նաև, որովհետև շատ դեպքերում մենք ունենք նաև անհատական տվյալներ, օրինակ երբ որ մենք դա եղել է պարենամթերք, բնականաբար այդպես անվանական հաշվառում չենք այլ, թե ընդհանուր համամասնորեն գիտենք, թե ուր ենք ուղարկել և ինչ մեխանիզմներով են դրանք հասցեագրվել ընտանիքներին, բայց այլ դեպքերում, երբ որ մեծ արժեք գույքային միավորների մասն է եղել խոսքը, ունենք նաև անհատական տվյալներ, թե ինչպես ենք այդ ընտանիքներին հասցեագրել և այդ տեղեկությունները տրամադրելու ենք նաև մեր միջազգային գործընկերներին, որպեսզի վստահ լինեն, որ թափանցիկ եղանակով ամեն ինչ հասցվել է ըստ կարիքի։ Եթե թույլ կտաք, պարոն Խաչատրյանի և պարոն Մկրտչյանի մտքերը շարունակեմ, մենք իրադարձություններից հետո առաջին բանը, որ կառավարությունն արեց, մենք հեռավար նիստով գումար հատկացրեցինք մարզերին,
որպիսի միջև այս ծրագրերը կյանքի կոչվեն, բոլոր կարիքները տեղում հոգան։ Դրանք են սննդային կարիքներ, հիգենիկ պարագաներ, հյուրանոցներին վճար եւ այլն, եւ այդ վճարումները 4 միլիարդ դրամից ավելի են եղել։ Եվ նաև երեխաներից մեկը հարց բարձրացրեց, մեր համայնքները հոգացել են երեխաների գրենական պիտույքների հետ կապված հարցերը, որպիսի նրանք ունենան համապատասխան գրենական պիտույքները եւ կարողանան այցելել դպրոցներ։ Ընտանիքներին այս ընթացքում սառնարաներ է տրամադրվել, լվացքի մեքենաներ, արտուկներ, այլ պարագաներ, այսինքն տարբեր մեթոդներով, միջոցներով կազմակերպություններ անատանձինք օգնել են նաեւ համայնքները, բայց դրանք այս աջակցության ծրագրերի հետ կապ չունեն, այսինքն հավելյալ դրանք իրականացվել են։ Եվ վերջում մեկ տեղեկություն էլ տամ, թե մեր ծրագրերը ինչպիսի կապ ունեն թվերի փոփոխության հետ։ Սկզբնական փուլում հյուրանոցներում ունեին 8300 մարդ, մեր իրականացած ծրագրերի արդյունքում այսօր ունենք 104 մարդ, միայն կա 63 մարդ Կոտայքում և 41 մարդ Գեղարքունիքում, այսինքն հիշում եք, պարոն վարչապետ, քննարկում ենք, որ նաև այդ ոլորտը կարողանա հյուրանոցային ոլորտը աշխատել, ընդամենը 104 մարդ կա 8300-ից, 104 մարդկանց հետ կապված ունենք որոշակի առողջապահության և աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության աշխատանք, հաշվի առնելով կան տարեց մարդիկ, որ պետք է քննարկել մասնագիտական տեսանկյունից նայել խնամքի կարիք ունեն թե չէ, այսինքն պրոցեսը արվել է և մեր ծրագրերը ազդել են, այս թիվը փոխվել է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Սամսյան, կարծում եմ այդ թիվն էլ ծրագրերի արդյունավետության շատ ուղիղ և կոնկրետ վկայություն է, եթե ամփոփելով հարցը վերաբերվում է նրան, թե արդյոք իմ նշած հիշատակած թվերը 500,000, 500,000 եւ այլն ներառում են այն օգնությունները, որոնք այլ խողովակներով հանրության կողմից, կազմակերպությունների կողմից տրամադրվել են բռնի տեղահանված մեր քույրերին եւ եղբայրներին, պատասխանն է ոչ։ Այս թվերը ուղիղ խոսքը կանխիկ այն գումարների մասին են, որոնք անմիջականորեն փոխանցվել են բռնի տեղահանված մեր հայրենակիցների բանկային քարտերին, այսինքն նրանք այդ գումարները տնօրինելու հնարավորություն կամ ունեցել են կամ առաջիկայում կունենան, բացի 75 տարեկանից բարձր և առաջին երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանցից, որոնց այդ գումարները փոխանցվել են կանխիկ, այսինքն արձերն, և հետագայում նաև հիմա պրոցես է, որպեսզի նրանց նույնպես վճարվի անկանխիկ եղանակով։